Germanian կարևորում է տարածաշրջանային խաղաղությունը վաճակցում է այդ ուղությամբ Հայաստանի քայլերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Գերմանիայի Բունդեսթագի փոխնախագահին։ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևանների հանդեպ, ազգային ժողովի նախագահը ևս ընդունել է Բունդեսթագի փոխնախագահին։ Առաջնակցի անվտանգության ապահովման հետ կապված խնդիրները պատշաճ կերպով կլուծվեն, պաշտպանության նախարարը այցելել է երկրորդ բանակային զորամիավորում։ Հայ-իրանական սահմանի հարցում Թեհրանի դիրքորոշումը հստակ է, Պուտին-Ռայիսի Էրդողան հանդիպման արդյունքները։ Ռուսաստանն ու Իրանը Ադրբեջանի տարածքով երկաթ գծերի ցանցերը միացնելու վերաբերյալ համաձայնության են եկել, Արտյոմ Մերկանյանի անդրադարձը։ Ներկայացվել է հայկական կողմի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալուցման վերաբերյալ։ Արարատ Միրզոյանը Վարշավայում հանդիպել է Լեհաստանի Սենատի նախագահի հետ։ Փոխվել է հատուկ գործողությունների աշխարհագրությունը Ուկրաինայում ռազմական գործողությունների 147-րդ օրը։ Արտակարգ իրավիճակ Եվրոպայում աննախադեպ շոկից մոտ 1000 մարդ է մահացել Պորտուգալիայում։ Եվրոպական ներդերումային բանկը պատրաստակամ է ընդլայնել ծրագրերը և ընդգրկել նոր ոլորտներ։ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը հանդիպել է Եվրոպական ներդերումային բանկի տարածաշրջանային ղեկավարի հետ։Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետը ընդունել է Գերմանիայի Բունդեսթագի փոխնախագահին։ Մտքեր են փոխանակվել Հարավային Կովկասի տարածաշրջանում իրավիճակի և անվտանգային մարտահրավերների շուրջ։ Բունդեսթագի փոխնախագահը նշել է, որ Գերմանիան կարևորում է տարածաշրջանային խաղաղությունը վաճակցում այդ ուղությամբ Հայաստանի քայլերին։ Կառավարվել են համատեղ ջանքերը քրիստոնեական մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ։ Քննարկվել են նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցեր, վերահաստատվել է փոխգործակցությունը շարունակելու պատրաստակամությունը։ Ազգային ժողովի նախագահը ևս ընդունել է Բունդեսթագի փոխնախագահին, քննարկվել են հետագա հետ պատերազմյան իրավիճակին տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ Հայաստանը ջանքեր է գործադրում տարածաշրջանային ենթակառուցվածքների և տրանսպորտային ուղիների ապաշրջափակման, նաև սահմանազատման և սահմանային անվտանգության ուղղությամբ։ Ընդգծվել է նաև, որ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևանների հանդեպ։ Գերմանացի գործընկերը համոզմունք է հայտնել, որ հակամարտությունների լուծման արդյունավետ ուղին խաղաղ բանակցություններն են։ Մարդու իրավունքների պաշտպանը Բունդեսթագի փոխնախագահի հետ հանդիպման անդրադարձել է հումանիտար խնդիրներին, այդ թվում Ադրբեջանում պահվող ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերադարձի, վերջիններիս և հանհայտ կորած անձանց ընտանիքների անդամներին սոցիալական աջակցության և հոգեբանական օգնության տրամադրման հարցերին, սահմանամերձ համայնքների անվտանգային և այլ խնդիրներին։ Պաշտպանության նախարար այցելել է երկրորդ բանակային զորամիավորում ծանոթացել թիկունքային ապահովման աշխատանքներին։ Պապիկյանը եղել է նաև արևելյան սահմանագոտու մարտական դիրքերում, հետևել է առաջնագծի կահավորման աշխատանքներին։ Նախարարը վստահեցրել է, որ առաջնագծի անվտանգության ապահովման հետ կապված խնդիրները պատշաճ կլուծվեն զինծառայողների հետ քննարկումների ընթացքում։ Նա անդրադարձել է զինված ուժերում մեկնարկած բարեփոխումներին զինծառայողների սոցիալական ապահովության առնչվող ծրագրերին։ Մոսկվայում տեղի են ունեցել խորհրդակցություններ Հայաստանի և Ռուսաստանի արտգործ փոխնախարարների նախագահությամբ։ Մտքեր են փոխանակվել Ասիա խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի երկրների հետ հարաբերությունների, Եվրասիական տարածքում բազմակողմ փոխգործակցության զարգացման հեռանկարների, Շանհայի համագործակցության կազմակերպության հետ շփումների, ինչպես նաև Հյուսիս հարավ միջազգային տրանսպորտային միջանցքին առնչվող հարցերի վերաբերյալ։ Ինչ արդյունքներ արձանագրվեցին Թեհրանում, որ երեկ կայացել է Պուտին-Ռայիսի Էրդողան հանդիպումը։ Առավել ուշագրավը մեզ համար թերևս Իրանի հոգևոր առաջնորդի հայտարարություններն էին և այն փաստը, որ քննարկվել է Ղարաբաղյան խնդիրը։
Այն, որ հայ-իրանական սահմանի առնչությամբ Իրանի դիրքորոշումը հստակ է, հոգևոր առաջնորդը երեկվա մեջ ընդգծեց 3 անգամ։ Այաթոլա Ալի Խամենեյի ուշագրավ հայտարարությունը նախնչեց Թուրքիայի նախագահի հետ հանդիպման ժամանակ, իսկ դրանում հատկապես 2 հանգամանք էր շեշտադրված։ Իրանը դեմ է սահմանի արգելափակման ցանկացած քաղաքականության և այդ հաղորդակցման ուղին հազարամյա պատմություն ունի։ Եթե տարվի Իրանի և Հայաստանի միջև սահմանի արգելափակման քաղաքականություն Իսլամական Հանրապետությունը դեմ կլինի որոշմանը, քանի որ այդ սահմանը հաղորդակցման երթուղի է, որը հազարամյա պատմություն ունի։ Ավելի ուշ, երբ հանդիպում էին Այաթոլա Ալի Խամենեին և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, Իրանի հոգևոր առաջնորդը դարձյալ ընդգծեց այդ դիրքորոշումը։ Իր նագործակալությունը այսպիսի ձևակերպմամբ է ներկայացրել հոգևոր առաջնորդի միտքը. Իսլամական Հանրապետությունը երբեք չի հանդուրժի այն քաղաքականությունն ու ծրագրերը, որոնք կհանգեցնեն Իրանի և Հայաստանի միջև սահմանի փակմանը։ Հոգևոր առաջնորդի մակարդակում այսչափ ակտիվորեն նման հայտարարություններ արնելը թերևս ակնհայտ է դարձնում այն, որ Թեհրանյան հանդիպումներում առանձնահատուկ տեղ է զբաղեցրել հենց Հարավային Կովկասը։ Հոգևոր առաջնորդի կողմից նման հայտարարության, բարձր մակարդակով նման հայտարարության հնչեցումը Երևան, որում առանց որևէ հավելյալ կոդերի այլ բառացիորեն նման շեշտադրման իրականացումը խոսում այն մասին, որ իրանական կողմի համար հայ-իրանական սահմանը Սյունիքը մեծապես կարևորվում է և խոսում այն մասին, որ Իրանը հետ չի կանգնել իր դիրքորոշումից և չի էլ պատրաստվում հետ կանգնել։ Սահմանի հարցում առաջին անգամ չէ, որ Իրանը նման դիրքորոշում է արտահայտում, ընդգծելով սահմանների անձեռնմխելիության հարցը։ Շաբաթներ առաջ Հայաստանում էր Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին, և Հայաստանյան այցի ժամանակ նա ուղղակի ընդգծել էր. «Պետք է հարգվեն պետությունների տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության սկզբունքները»։ Ավելին, Հայաստան այցի ընթացքում Իրանի անվտանգության խորհրդի քարտուղարը ընդգծել էր Թեհրանի պատրաստակամությունը նպաստելու Հարավային Կովկասի անվտանգության պահպանմանը, և երկխոսությունը շարունակել համար նույնիսկ պայմանավորվածություն էր ձեռք բերվել հանդիպել Հայաստան-Իրան սահմանին։ Հատկապես Էրդողանի հետ հանդիպման ընթացքում իրանական դիվանագիտական բառապաշարին բնորոշ քարոշչական նրբություններից Իրան-Հայաստան սահմանը հազարամյակների վաղեմություն ունեցող հաղորդակցման ճանապարհ է, այսինքն՝ ի տարբերություն թուրքական տարրը եկվոր է։ Իրանի առաջնորդի հայտարարության համատեքստում կարելի է ենթադրել, կամ Հարավային Կովկասում ընթացող գործընթացներում երեք տերությունների դիրքորոշումներում առկա են սկզբունքային տարաձայնություններ, կամ Իրանը հերթական անգամ ընդգծում է իր կարմիր գիծը ակնկալվող հնարավոր լուծումների հետ կապված։ Այս համատեքստում հոգևոր առաջնորդի նման հայտարարությունը պաշտոնական Թեհրանի դիրքորոշման հերթական արձանագրումն է, նկատի առնելով այն, որ սահմանին առնչվող վտանգը կարող է լուրջ ռազմավարական և անվտանգային խնդիրներ առաջացնել հենց Իրանի համար։ Արևելագետ Արմեն Պետրոսյանը չի բացառում, որ Իրանի հոգևոր առաջնորդի կողմից նման արձանագրման անհրաժեշտությունը առաջացել էր հուլիսին Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի Հայաստան և Ադրբեջան կատարած այցերի արդյունքների վերլուծության համատեքստում։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Թերանում Ռուսաստանի և Իրանի ղեկավարների միջև ձեռք է բերվել կարևոր համաձայնություն Ադրբեջանի տարածքով երկաթգծերի ցանցերը միացնելու վերաբերյալ։ Վլադիմիր Պուտինը ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է իր վրա վերցնել հաստարար ռեժտ երկաթգծի կառուցումը։ Այս նախագիծը ուղղակի առնչություն ունի Հայաստանի շահերի հետ, փորձագետների շատերը կարծում են, որ այն գործնականում նպաստելու է մեր երկրի մեկուսացմանը։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչ պայմանավորվածության մասին է խոսքը։ Ուրեմն, պարզաբանեմ, խոսքը Կասպից ծովի արևմտյան ափով կառուցվող երկաթգծի մասին է։ Դե իսկապես շատերն են կարծում, որ այն նախագծի նպատակներից մեկը եղել է Հայաստանի տրանսպորտային մեկուսացումը։ Նոր պայմաններում կարելի է տարբեր կերպ մեկնաբանել այս երկաթգծի նպատակը, բայց փաստը մնում է փաստ, իսկապես այս ճանապարհը շրջանցում է Հայաստանը, և ըստ էության նպաստում է նրան, որ Հայաստանը դուրս մնա գլոբալ տրանսպորտային շղթայից։ Հիշեցնեմ, խորհրդային տարիներին Մոսկվայի և Թեհրանի միջև երկաթուղային կապը իրականացվում էր Նախիչևանի Ջուլֆայի այդ հատվածով, դե պատերազմից հետո այն այլևս չէր շահագործվում, դա է պատճառը, որ սկսեցին մտածել այլ ընտրանքի մասին, և Ադրբեջանը օգտվելով հնարավորությունից առաջարկեց այդ Կազվին ռեժտ աստառա ճանապարհը։ 2005 թվականին ստորագրվեց համապատասխան համաձայնագիրը, սկսվեց շինարարությունը, և մի մաս
մասը արդեն իրականացվել է, մինչև իրանական կազմին քաղաքը երկաթգիծը կառուցվել է, եւ այժմ մնում է ընդամենը 146 կիլոմետրանոց հատվածը կառուցել իրանական ռեշտ քաղաքից ադրբեջանական աստարա սահմանային քաղաքը։ Քանի որ այժմ պատերազմից հետո արդեն խոսք է գնում չաշխատող ենթակառուցվածքների շահագործման մասին, այդ թվում նաև երկաթգծի մասին, կարծես տրամաբանական կլիներ վերականգնել Նախիջևանի այդ ջուլֆայի երկաթգիծը, ինչը շատ ավելի էժան կլիներ եւ ինչը միանգամայն իրատեսական է։ Հակառակ դրան կողմերը շարունակում են խոսել ռեշտ աստարանախագծի մասին, որի իրականացումը զգալի գումարներ է պահանջելու, ժամանակ եւ այլ տեխնիկական միջոցներ։ Եվ այժմ արդեն պարզ է դառնում, որ Ռուսաստանը հավանաբար նաեւ ինվեստորի դերը կլինի այս նախագծի։ Համենայն դեպս Թեհրանում Պուտինը հայտարարել էր, որ մեջբերում եմ, ռուսական կողմը պատրաստ է կառուցել բացակայող 146 կիլոմետրանոց հատվածը, անհրաժեշտ է պայմանավորվել պայմանների մասին, հույս ունեմ, որ կանցնենք գործնական աշխատանքի։ Պուտինը նաև հիշատակել այն մասին, որ վերջերս Կասպիան գագաթաժողովի ժամանակ քննարկել է այս թեման Ալիևի հետ եւ որ Թեհրանի իշխանությունների հետ նույնպես շոշափելի արդյունքի են հասել եւ կարծես գործը արդեն վերջնական իրականացման փուլ է մտնում։ Արդյոք Մոսկվան իհարկե գիտակցում է, որ այս նախագիծը տանում է Հայաստանի մեկուսացմանը, այդ դեպքում ինչ մեկնաբանություններ կա Մոսկվայից փորձագետներ այս մտավախության վերաբերյալ։ Մոսկվայում չեն կարծում, որ նախագիծը նպաստելու է Հայաստանի իզոլացիայի մեկուսացմանը, ավելին Վլադիմիր Պուտինը Թեհրանում ասել է, որ այս նախագիծը քննարկվել է նաև Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետեր Մհեր Գրիգորյանի, Ալեքսեյ Ավերչուկի ու Շահին Մուստաֆաևի հանդիպումների ժամանակ, եւ ըստ էության ակնարկ է այն մասին, որ ճանապարհը կարող է հետաքրքիր լինել նաեւ Հայաստանի համար։ Տեսականորեն, եթե քարտեզի վրա նայենք, կարող ենք պատկերացնել, որ ինչ որ դեպքում Հայաստանը նույնպես կարող է օգտագործել այդ ճանապարհը, հա, պատկերացնենք, ուրեմն Բերը Երևանից ուրեմն հասնում է Նախիջևան, Ջուլֆա, այնուհետ Մեղրի, Հորադիս, ադրբեջանական Աստարա եւ դեպի իրանական Քազվին։ Բայց նկատի ունենանք, որ Մեղրից Հորադիս ճանապարհ փաստորեն չկա, այն զրոից պետք է կառուցել։ Այն դեպքում, երբ Ջուլֆայի ճանապարհը շատ ավելի հեշտ է գործարկել եւ ավելի կարճ ճանապարհ ապահովել Երևանից դեպի իրանական խոշոր քաղաքներ եւ նավահանգիստներ։ Իդեպ Հայաստանի ենթակառուցվածքների եւ նախարար Գներ Սանոսյանը ասել է, որ Ջուլֆայի երկաթգիծը վերագործարկելու համար անհրաժեշտ է ընդամենը շատ համեստ գումար եւ 1 տարվա աշխատանք։ Այն դեպքում, երբ Կազվին Աստարա ճանապարհը դեռ ավելի քան մոտ 150 կիլոմետր կառուցելու անհրաժեշտություն ունի, հաշվի առնելով այս հանգամանքը, դժվարությամբ եմ պատկերացնում, թե ինչ իմաստ ունի քննարկել այս ձևաչափ այս նախագիծը, Կազվին ռեշտ նախագիծը Գրիգորյան Օվերչուկ Մուստաֆաև ձևաչափում։ Արդյոք իսկ կարծոք չի ազդ այս նախագիծը Իրան-Հայաստան այդ ուղիղ միջանցքների նախագծի վրա։ Դե ուղղակի մարցակից անվանել իրենց դժվար է, բայց թե պարզ է, որ եթե կա 1 ուղահայաց միջանցք, երկրորդ ուղահայաց միջանցքի գործարկմանը այն իհարկե խանգարելու է այս կամ այն ձևով։ Դե այժմ արդեն գրեթե վստահորեն կարելի է ասել, որ Իրան-Հայաստան երկաթուղային ճանապարհ կառուցելու նախագիծը շատ-շատ, այսպես, մշուշոտ է դառնում Կազվին ռեշտ աստարա երկաթգծի արկայության դեպքում, բայց մինչ այդ էլ նենց չէ, այնպես չէ, որ շատ իրատեսական է, բայց բանն այն է, որ կարող են արդյունքում խնդիրներ ստեղծվել նաև Իրան-Հայաստան ավտոճանապարհների համար, մասնավորապես Պարսից ծոց Սևծով ավտոնախագծի համար, որը անցնում է Սյունիքի տարածքով։
Եթե լինի երկաթուղային կապ Ռեշտ Աստարա եւ Ադրբեջանի տարածքով հնարավոր լինի բեռներ փոխադրել երկաթ գծով, դա ավելի կհեշտացնի բեռները Պարսից ծովի նահանգիստներից վրացական նահանգիստներ հասցնելու հարցի լուծումը կապահովի առանց այն մուլտիմոդալ անդրաժեշտ սխեմաների, որոնք անխուսափելի են Սյունիքի տարածքով ավտոճանապարհով բեռները փոխադրելու դեպքում։ Այսինքն, եթե ոչ արագ, ապա համենայն դեպս շատ ավելի էժան կլինի Ադրբեջանի տարածքով, այսինքն Եվլախով, Աղստաֆայով Հայաստանը շրջանցելով այդ ամենը անելու։ Այսինքն եւս մեկ մարտահրավեր, եւս նոր խնդիրներ Հայաստանի տարածքով անցնող այդ տարածքի սխեմաների համար։ Բայց ամեն դեպքում Իրանի եւ Ռուսաստանի միջև առևտրափոխադրում, բեռնափոխադրումները ամեն դեպքում բխում են մեր շահերից։ Որքան ակտիվ լինի առևտրային կապը մեր երկու հարևանների կամ խոշոր գերտերությունների միջև, Հայաստանը դրանից շահելու է, քանի որ ուշ թե շուտ Ռուսաստանն ու Թեհրանը մտածելու են տրանսպորտային այլընտրանքների դիվերսիֆիկացիայի մասին, քանի որ լինում են ֆորս մաժորային իրավիճակներ, երբ հույս դնել միայն մեկ խողովակի, միայն մեկ միջանցքի վրա չի կարելի։ Եվ 44-օրյա պատերազմը ապացուցեց, որ անհրաժեշտ է դիվերսիֆիկացիայի մասին մտածել, եւ Իրանում այդ մասին շատ լրջորեն մտածում են, եւ հենց պատերազմից հետո սկսեցին ավելի բարձր գնահատել Սյունիքի տարածքով անցնող ճանապարհի նշանակությունը։ Ամեն դեպքում վստահ եմ, որ անգամ եթե իրականություն դառնա Ադրբեջանի տարածքով այդ երկաթ գծի նախագիծը, ուշ թե շուտ Հայաստանի տարածքով այդ ավտոճանապարհի այդ Պարսից ծով Սև ծով նախագիծը եւս կլինի չափազանց կարևոր։ Շնորհակալություն, Արցյոմ։ Արարատ Միրզոյանը Վարշավայում հանդիպել է Լեհաստանի Սենատի նախագահի հետ, ներկայացրել հայկական կողմի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալուսման և Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Միրզոյանը ընդգծել է, որ Ադրբեջանի հարավելապաշտական հռետորաբանությունը խաթարում է տարածաշրջանային կայունության և խաղաղության հաստատման ուղղված ջանքերը։ Ընդգծվել է նաև, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է իր լուծումը գտնի խաղաղ ճանապարհով բանակցությունների սեղանի շուրջ։ Տոմաշ Գրոցկին պատրաստակամություն հայտնել աջակցելու խաղաղության հասնելու ջանքերին։ Միրզոյանը հանդիպել է նաև Լեհաստանի փոխվարչապետի հետ, քննարկվել են տնտեսական համագործակցության զարգացման հեռանկարները։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել ջանքեր գործադրել ուղղված առևտրատնտեսական ներուժի լիարժեք իրացմանը, ներդրումային հնարավորությունների ստեղծմանը։ Վարչապետ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղել Կոլումբիայի Հանրապետության նախագահին անկախության օրվա արթիվ։ Վստահ եմ, որ միացյալ ջանքերի շնորհիվ կհասնենք համագործակցության նոր մակարդակի, հանուն մեր բարեկամ պետությունների բարօրության եւ բարգավաճման, ասվում է ուղերձումը։ Հանրապետության նախագահին հավատարմագրերը հանձնել է Ալբանիայի նորանշանակ դեսպանը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել առևտրատնտեսական և կրթամշակութային ոլորտներում փոխգործակցության զարգացման հնարավորությունների վերաբերյալ։ Փոխադարձության սկզբունքով Սիրիան որոշել է խզել դիվանագիտական հարաբերությունները Ուկրաինայի հետ։ Հիշեցնենք, որ առաջ Կիևներ հայտարարել Սիրիայի հետ դիվանագիտական հարաբերությունների խզման մասին։ Այս որոշումը պայմանավորված էր Դամասկոսի, Դոնեցկի և Լուգանսկի ինքնարչակ ժողովրդական հարաբերությունները ճանաչելու հանգամանքով։ Ուկրաինան և Ռուսաստանը մոտ են, այսպես ասած, ցորենի գործարքը կնքելուն։ Այս ընթացքում բանակցություններ են ընթանում և հնարավոր առաջընթացի մասին հայտարարել է թե Ռուսաստանի նախագահը, թե Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը։ Միջնորդի դեր ստանձնած Թուրքիան էլ հայտարարել է, որ այդ մասին հուշագիրը կարող է ստորագրվել այս շաբաթ։ Սա տեղի է ունենում ինտենսիվ ռազմական գործողություններին զուգահեռ, երբ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ փոխվել է հատուկ գործողությունների աշխարհագրությունը։
Թեհրանում Պուտին, Ռայիսի, Էրդողան երկկողմ հանդիպումները որոշակի փակագծեր բացեցին նաև ուկրաինական թեմայով։ Մասնավորապես Էրդողան-Պուտին հանդիպումից հետո, որտեղ ամփոփվում էին նաև ուկրաինական ցորենի արտահանման հետ կապված հարցերը, Ռուսաստանի նախագահը այսպիսի հայտարարություն արեց. Մենք կնպաստենք ուկրաինական հացահատիկի արտահանման, սակայն ենթադրում եմ, որ ռուսական հացահատիկի մատակարարման հետ կապված բոլոր սահմանափակումները կվերացվեն։ Առայժմ ոչ ոք դեմ չի եղել, այդ թվում ամերիկացի գործընկերները։ Ինչպես հայտնի է, ռուսական պարարտանյութերի նկատմամբ սահմանափակումները հանվել են։ Ես հույս ունեմ, որ եթե նրանք ցանկանում են իսկապես լավացնել իրավիճակը, ապա դա տեղի կունենա նաև ռուսական ցորենի հետ։ Ընդ որում նախորդին Reuters գործակալությունը հայտնել էր, որ Եվրամիությունը մտադիր է ապասարեցնել ռուսական մի քանի բանկերի գործառնությունները, որոնք կապված են Պարենի եւ Պարարտանյութերի հետ։ Անցյալ շաբաթ էլ Եվրահանձնան ժողովը հայտնել էր, որ Ռուսաստանը առաջարկել է հանել գյուղատնտեսության հետ կապ ունեցող պատժամիջոցները։ Այն, որ ուկրաինական ցորենի արտահանման հարցում մոտալուտ համաձայնության հնարավորություն կա, հաստատեց նաեւ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը։ Ռուսաստանն ու Ուկրաինան միջազգային միջնորդների օգնությամբ գրեթե համաձայնության են եկել հացահատիկի արտահանման համար ուկրաինական նավահանգիստները ապա շրջափակելու հարցի շուրջ։ Ավելյուր ցորենի հարցով բանակցություններում գլխավոր դեր ստանցնած Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարեց, որ այս շաբաթ արդեն արտահանման հարցով հուշագիր կստորագրվի։ Իսկ հնարավոր զարգացումներն այն են, որ Ուկրաինան մասամբ կականազերծի Սևծովյան ավազանը Թուրքիան կստանցնի վերահսկողի դերը, դա բացատրելով նրանով, թե հետևելու է, որ ցորենատարները հանկարծ արևմտյան արտադրության զենք չներկրեն։ Իսկ արևմտյան մասնավորապես ամերիկյան զենք Ուկրաինային մատակարարելու մասին նոր տեղեկություններ է հայտնել Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարը։ Ըստ նրա, Միացյալ Նահանգները Ուկրաինային կտրամադրի 4 հայ մարս համակարգ։ Դրանով այդ համակարգերի թիվը կդառնա 16։ Դրանով ուկրաինական զինուժը թիրախավորել է ռուսական զինամթերքի պահեստներ։ Ռուսական զինուժն էլ հայտնել է, որ նման 3 համակարգ է ոչնչացրել։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ռազմական գործողություններին, ապա ուշագրավ հայտարարություն է արել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Երբ Ստամբուլում հանդիպում էին բանակցողները, կար մեկ աշխարհագրություն եւ ուկրաինական առաջարկը ընդունելու մեր պատրաստակամությունը հիմնված էր այդ աշխարհագրության վրա 2022 թվականի մարտի վերջի դրությամբ։ Հիմա աշխարհագրությունը այլ է, դա միայն Դոնեցկ եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունները չեն, այլ նաեւ Խերսոնի մարզն է, Զապորոժեն եւ մի շարք այլ տարածքներ։ Եվ այս գործընթացը շարունակվում է հետևողականորեն ու համառորեն։ Ամփոփելով ռազմական գործողությունները, բրիտանական հետախուզությունը առավոտյան զեկույցում հայտնել էր, որ ռուսական զինուժը շարունակում է փոքրիկ հաջողություններ գրանցել Դոնբասում ընթացող գործողություններում։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Եվրոպական միությունը պատրաստվում է 10-15% կրճատել գազի սպառումը։ Մշակվելու է արտակարգ ծրագիր, որով պետք է մեկ ամսվա ընթացքում կրճատվի գազի սպառումը և անդամ երկրներին զգուշացվի այն մասին, որ եթե Ռուսաստանը դադարեցնի մատակարարումը, Եվրոպայում առանց գազի սպառման էական կրճատումների ձմռան ամիսներին կարող է ճգնաժամ լինել։ Եվրոպական երկրները այսօր փորձում են առավելագույն ծավալով պահեստավորել գազապահեստարանները։ Գազպրոմը արդեն դադարեցրել է Եվրոպական որոշ երկրներ մատակարարումը, սակայն պատրաստվում է հյուսային հոս գազատարով որոշակյորեն վերականգնել գազի մատակարարումները Գերմանիա։ Եվրամիության ծրագիրը պետք է ստանա անդամ երկրների հավանությունը, քանի որ ամեն երկիր ինքն է պատասխանատվություն կրում իր էներգետիկ քաղաքականության համար։ Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնի համար կպայքարի 2 թեկնածու այսօր խորհրդարանում առավել քվեներ է ստացել ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակը, նրա օգտին 137 ձայն է տրվել և երկրորդը 113 ձայնով արտաքին գործերի նախարար Լիզ Թրասն է։ Համարվա վերջին նախատեսված է համազգային քվեարկություն, որով կպարզվի պահպանողականների լիդերի և նոր վարչապետի անունը։ Քվեարկությանը կմասնակցեն պահպանողական կուսակցության անդամները, որոնց թիվը Բրիտանիայում հասնում է 200 000-ի։ Քվեարկության արդյունքները կհրապարակվեն սեպտեմբերի 5-ին, իսկ հեռացող Բորիս Ջոնսոնը որպես վարչապետ այսօր խորհրդարանում մասնակցել է իր վերջին հարցու-պատասխանին և հեռացել հանայդ Տերմինատոր ֆիլմում հնչած արտահայտությամբ. «Հաստա լա վիստա, բեբի»։ Աննախադեպ շոկ արտակարգ իրավիճակ է ստեղծել Եվրոպայում։ Անցնող շաբաթների ընթացքում շոկից մոտ 1000 մարդ է մահացել միայն Պորտուգալիայում։ Արևմտյան Եվրոպայի մի շարք երկրներում ջերմաստիճանի ռեկորդներ են գրանցվում։
Մեծ Բրիտանիայում առաջին անգամ է օդի ջերմաստիճանը գերազանցել 40 աստիճան Ցելսիուսը։ Աննախադեպ շոկը ոչ միայն անհարմարություն է պատճառել մարդկանց, այլև խոշոր հրդեհների պատճառ դարձել։ Առավելապես տուժել է Լոնդոնի արևելքը։ Նախնական տվյալներով գրակի ճարակ է դարձել 8 տուն և եկեղեցիներից մեկը։ Տասնյակ մարդիկ ստիպված են եղել թողնել ու հեռանալ իրենց բնակավայրից։ Շոկի պատճառով անցյալ շաբաթ արտակարգ դրություն է ստեղծվել Պորտուգալիայում։ Հուշիմնարկների տվյալներով այդ երկրում գրանցվել է 1000 մահ, որը այս կամ այն կերպ կապված է եղել անոմալ շոկի հետ։ Ֆրանսիան ևս շոկ եղանակի հարվածի տակ է հայտնվել, որտեղ ջերմաստիճանը դարձյալ գերազանցել է 40 աստիճանը։ Մարդիկ հատուկ միջոցներ են ձեռնարկում։ Այստեղ ևս շոկ ու չոր եղանակը անտառային հրդեհների պատճառ է դարձել։ Դրանք ամենամասշտաբայինն են վերջին 30 տարվա ընթացքում։ Խաղողագործական շրջաններից մեկում կրակը ընդգրկել է մոտ 20,000 հեկտար տարածք, որտեղ մոտ 37,000 մարդ ստիպված է եղել հեռանալ։ Օդի ջերմաստիճանը ռեկորդային է Իտալիայում, Իսպանիայում, Հունաստանում, որտեղ ևս անտառային հրդեհների մի քանի օջախներ են գրանցվել։ Հունաստանում գրակը մոտեցել է մայրաքաղաք Աթենքի արվարձաններին։ Բելգիան ևս տուժել է եղանակային կատակլիզմներից, սակայն այստեղ օդերևութաբանները ամպրոպ են կանխատեսում, որը կարող է տեղումներ առաջացնել մի քանի շրջաններում։ Չնայած աշխարհում կլիմայի փոփոխությունները մեղմելու տարբեր միջոցներին, մասնագետները ընդհանրապես սպասում են, որ մշտապես շոքի ալիքներ կգրանցվեն առաջիկայում։ Կանխատեսվում է, որ դրանց մարդկությունը առավելապես կբախվի այս հարյուրամյակի 60-ական թվականներին։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Հայաստանի պետեկամուտների կոմիտեի նախագահը հյուրընկալել է Հայաստանում Լիտվայի դեսպանին, քննարկվել են հարկային և մաքսային վարչարարության ոլորտներում երկկողմ գործողության առնչվող հարցեր։ Ռուստամ Բադասյանը բարձր է գնահատել Լիտվայի գործընկերների մասնակցությամբ ցուցաբերված տեխնիկական աջակցության ծրագրերի արդյունքները և կարևորել է դրան շարունակականության ապահովումը։ Արդարադատության նախարարության նախաձեռնությամբ տեղի ունեցել մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունից բխող գործողությունների ծրագրի կատարումը համակարգող խորհրդի հերթական նիստը, որով ազդարարվել են նոր 2023-25 թվականների մարդու իրավունքների պաշտպանության գործողության ծրագրի նախագծման աշխատանքների մեկնարկը։ Նախարար Անդրեասյանը բարձրաձայնել է Հայաստանում մարդու իրավունքների ոլորտում առանձնակի կարևորություն ներկայացնող խնդիրները, հատկապես շեշտադրել արդարադատության նախարարության կողմից այդ ուղղությամբ ներկայումս ձեռնարկվող միջոցառումների մասին, այդ թվում Հայաստանում արբիտրաժային նոր կենտրոն և քրեակատարողական նոր հիմնարկի հիմնադրման անհրաժեշտության և կարևորության։ Ինչպես են քրեակատարողական հիմնարկներում պաշտպանվում կալանավորների բժշկական ծառայություններից օգտվելու իրավունքները, թեմային են հանրադարձել իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչ Լաուրա Գասպարյանը։ Նրանք նշել են, որ քրեակատարողական հիմնարկներում շարունակում են խիստ անբավարար մնալ կալանավորների պահման պայմանները, չեն նվազում ինքնավնասման և հացադուլների դեպքերը, որոնց ժամանակ ազատությունից զրկված անձանց նկատմամբ պատշաճ մասնագիտական բժշկական հսկողություն չի իրականացվում, ծայրահեղ քայլերի դիմող կալանավորների մեծ մասամբ բողոքում են ոչ բավարար բժշկական օգնությունից։ Առաջին խնդիրը պահման պայմաններն են։ Արմավիր քրեակատարողական հիմնարկը կառուցվել է համեմատաբար ավելի ուշ, այսինքն դա սովետական ժառանգություն չէ, և նախկին իշխանությունների ժամանակահատվածում է կառուցվել, կառուցվել է շատ վատ տեղում, խոնավ է, ձմռանը շատ ցուրտ է, ամռանը շատ շոգ է, կառուցվել է շինարարական նորմերի տոտալ խախտումներով, որովհետև չկա օդափոխման համակարգ, և պատկերացրեք ամռան այս շոքին, երբ 40 աստիճանից բարձր է ջերմաստիճանը, գտնվել խցում առնվազն 23 ժամ, որտեղ 1 ժամ զբոսանք են տալիս, այն էլ գիտեք զբոսավայրերը ինչպիսին են, համարյա թե արևի տակ, և ճիշտ է ծածկեր կան, բայց նույն հեղձուկն է, նույն օդն է, անհնար է դառնում։ Մարդ իրավունքների պաշտպանի իր բոլոր զեկույցներում, եթե այսպես հիշեմ, հա, վերջին, նույնիսկ 13 թվականից սկսած մենք բարձրացնում ենք Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, հետո Արմավիր քրեակատարողական հիմնարկում, երբ շահագործվեց Արմավիր օդափողության համակարգի բացակայությունը։
Եվ տարական մինիմալ պայմանները, որտեղ անձինք պահվում են, այո, դրանք նպաստում են առողջական վիճակի վատթարացմանը։ Ես իմ նախորդ խոսքում ասեցի, որ քրոնիկ հիվանդների թիվը մեծ է, և նրանց պահման պայմանները, սահմանափակ հնարավորությունները թույլ չեն տալիս իրենց հիվանդության առողջական վիճակի լավացում արձանագրել։ Այո, մենք ունենք խնդիր տրանսպորտային միջոցների։ Մարդիրանքների պաշտպանը արձանագրում է պարբերաբար, որ տեղաշարժման խնդիր ունեցող անձինք, հա, ովքեր անվասալյակով են, ովքեր ունեն դժվարություններ այդ տրանսպորտային միջոցից բարձրանալու, իջնելու, առողջական խնդիրով պայմանավորված, չունենք համապատասխան տրանսպորտային միջոց։ Եվ շտապօգնության ծառայությունը, օրինակ արմավիր քրեակատարողական հիմնարկում, դժկամությամբ է այդ ծառայությունը օգտվում, որովհետև ամբողջ մարզ ունի ընդամենը երկու շտապօգնության ծառայություն, սպասարկում է ամբողջ մարզին և նաև արմավիր քրեակատարողական հիմնարկին։ Ես սուղակի վիճակագրություն ասեմ, որ անցյալ տարվա ընթացքում ինքնավնասումների 366 դեպք է եղել քրեակատարողական հիմնարկներում, հացադուլի 374 դեպք է, որից 153-ը արմավիր քրեակատարողական հիմնարկում միայն, և հստակորեն այս դեպքերի քանակը ցույց է տալիս, որ անձինք ստիպված են լինում ծայրահեղ միջոցի դիմել, որպեսզի բարձրաձայնեն իրենց խնդիրները, և դրանց մեջ առողջության պահպանման իրավունքը բավական բարձր ցուցանիշ ունի։ Եվ առնվազն մի քանի շաբաթ առաջ մեր խումբը հանդիպել էր 5 թե 6 հացադուլ հայտարարած անձանց հետ, որոնց մոտ բոլորի մոտ առողջական խնդիրներ էին։ Մենք ունենք դեպքեր, երբ անձը 1 ամսից ավել գտնվում է հացադուլում, նույնիսկ վերջի դեպքով մենք ունենք 2 ամսից ավել անձը գտնվել է հացադուլում, և նրա հետ աշխատանքի բժշկական տեսանկյունից մասնագիտական մոտեցումը բժիշկների համար դեռևս, այսպես չակերտավոր ասված, անհայտ է, ինչ պետք է անել։ Չկան ընդհանրապես մեքենաներ, դրանք շատ հին են, մաշված են, և նույնիսկ դեպքեր են եղել, երբ հիվանդը քրեակատարողական քրեակատարողական հիմնարկից պետք է տեղափոխվեր հիվանդանոց, և մեքենան ճանապարհին փչանում է, ժամերով կանգնում է, և պատկերացրեք արևիտակ պահպանության ծառայության հետ միասին դժվար է այդ անձանց օգտվել, հա, շտապօգնության ծառայությունից, և շատ դեպքերում անձիկ, ովքեր սայլակներով են, հրաժարվում են տեղափոխվել, նույնիսկ միայն տրանսպորտային միջոցից դժվարությամբ օգտվելու պատճառով։ Ծառայողները, քրեակատարողական ծառայողները փորձում են օգնել, նույնիսկ գրկել, տեղափոխել տրանսպորտային միջոցը, որը իրենց պարտականությունը չի, և դա կարող է ինչ-որտեղ նվաստացուցիչ անել։ Պետք է յուրաքանչյուր քրեակատարողական հիմնարկի համար գնահատվի այստեղ պահվող ազատությունից զրկված անձանց առողջության պահպանման իրավունքի անհրաժեշտ կարիքները։ Մի քրեակատարողական հիմնարկում, օրինակ, պետք է նախատեսել, օրինակ, ստացիոնար մահճակալներ, ստացիոնար ծառայություն, մյուս քրեակատարողական հիմնարկում նեղ մասնագիտական ծառայությունները ավելացնել, հերթապահող անձնակազմը փոփոխել, այսինքն ճակարիքների ճիշտ գնահատման արդյունքում մենք ունենանք բավականին լավ մոտեցում։ Երևանի մետրոպոլիտենի կայարաններում իրականացված զնության արդյունքում պարզվել է, որ ռումբ տեղադրելու վերաբերյալ հազանգը կեղծ է։ Այս մասին հայտնում են քաղաքապետարանից։ Ժամը 18:15-ին մետրոպոլիտենի աշխատանքը վերականգնվել է, հիշեցնենք, հազանգը ստանալուց հետո ազգաբնակչության անվտանգության նկատառումներով մետրոպոլիտենի աշխատանքը ժամ 13:30-ից դադարեցվել էր։ Երևանի քաղաքապետ Սարգսյանը հանդիպել է Եվրոպական ներդրումային բանկի տարածաշրջանային ղեկավար Մաչեյ Չուրայի հետ, կողմերը անդրադարձել են համատեղ իրականացվող ծրագրերի ընթացքին, նշել առաջիկա անելիքները։ Եվրոպական ներդրումային բանկի աջակցությամբ Երևանի էներգոարդյունավետության ծրագրի շրջանակներում մայրաքաղաքում ընթացքի մեջ են մանկապարտեզների հիմնանորոգման աշխատանքները, քայլեր են ձեռնարկվում երևանյան պոլիկլինիկաներն ու հիվանդանոցները ևս նախագծում ընդգրկելու ուղղությամբ։ Երևանի կոշտ թափոնների կառավարման ծրագրի շրջանակներում նախատեսվում է Նուբարաշենի աղբավայրին հարակից տարածքում կառուցել նոր աղ և փակել Նուբարաշենի և Աջափնյակի գործող աղբավայրերը։ Կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել առաջկայում հստակեցնել
գործակցության նոր հողությունները։ Եվրոպական ներդրումային բանկի ներկայացուցիչը ընդգծել է, որ բանկը պատրաստակամ է ընդլայնել ծրագրերը և ընդգրկել նոր ոլորտներ։ Այսքանը, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտատելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։